ızhat mer hanabazort dur mez aysor kısan uta abril yergu hazar kısantik bedros arakiali araçin tuhtu yegrort kluh dasno uteng sanhing kristosi çarçarank nerun orinaga zaranere ammen pani meç Vahov hınazan tıllan irenz dererun. Hoç miyayn parerar nerun. Yev hezerun. Habajanda paronerun al. Kanzi astuzmeye ay şinora. Yerp mege pari hışmıdankov anirav değ viştge gere. Vasınzi kovesti arjani inçka. Yete meh korzelov zedzvik o hamperek. Բայց եթե բարի կորձերով չարչարվիք ու համբերեք, ասիգա աստուձոքով շնորք մնեք։ Կանզի դուք այս բանին համար գանչվեցակ։ Վասնզի Քրիստոսալ ցեզի համար չարչարվեցավ ու ցեզի օրինակ դողուց, որբեսի իր շավիղներուն հետևիք։ Ան մեղ չկորձեց, ու իր պերանին մեջ նենկություն չգտնվեցավ, բայց գնախատվեր ու բոխարենը չեր նախադեր, գչարչարվեր ու սպարնալիք չեր ներ, հաբա ինգզինք արտար թադավորին գհացներ, որ մեր մեղքերը իր մարմնով խաչապայդին վրա վերցուց, որբեսի մենք մեղքերեն ազադինք ու արտարության համար ապրինք, որում վերքրովը դուք բժշկվեցակ։ Վասնզի մոլորյալ ոչխարներու բես էիք, բայց հիմա ձեր հոգիներուն հովիվին ու դեսուչին դարձակ։ Սիրելի հավատավոր քույրեր և եղբայրներ ի Քրիստոս, մեր գյանքի ու գենցաղավարության մեջ չգա ասպարեզմը, ոլորտմը, նակավարմը, որուն համար ավետարանը ըսելիք կամ պատկամ չունենա։ Մեր դերը մեզ գոհորդորե, որ հնազանդին ոչ միայն բարեբաշտ և աստվազասեր իշխաններուն ու դերերուն։ Նա գոհորդորե, հնազանդին նաև տաժաններուն, որովհետև տաժաններու տադաստանը դիրոշմե է լալու, իսկ արտարը երբ հանիրավի գհանացվի և գհանդուրժ է իսեր աստուձո, անոր վարձկը մեծ է լալու և դա շնոր է աստուզմ է։ Առակյալը գսե, ինչ օգուտ կունենակ, եթե ընդվզիկ չարիտեմ և դրդնչելով հարգատրված համբերեք։ Ուրեմն մենք ալ նմանինք կադարյալին, որն արդար է և անարգվեցավ, որով է դև իր առակելության նպատակը վեր համարեց ամեն դեսակ անարգանքե հանուն մեր բրկության։ Դառնանք դեպի մեր հոգիներու հովիվը, դեսուչը և վահաբանը։ Աղոթենք միասին։ Խաղաղությամբ հոգի Սուրբ Աստված ճշմարիտ, որի վեր է կան զամենայն միդս եվս խորուրդս։ Մխիտարյա զանցինս ծարայից գոց, ընդունելով զաղաչանս մեր։ Անցո իմենչ ըստ ծասումն բադուհասի հանցանած մերոց բարերարությամքով։ Ներյա և լուր մեզ, կավյա և թողզ մեղս մեր։ Արժանավորյա կողությամբ պարավորելս կեզ, ընդհոր և ընդվորդվութ միածնի, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից, ամեն։